Մինչ տեսանյութը դիտելը բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, այդպես դուք կօգնեք իմ ալիքի առաջխաղացմանը, շնորհակալություն։ Ծանոթացեք, սա Տարա Գրինսթեդն է, մի աղջիկ, ով 2005 թվականի հոկտեմբերի 22-ի երեկոյան սովորականի պես մտավ իր տուն, ինչից հետո մինչև օրս նրան այլևս ոչ ոք չի տեսել։ Այս դեպքը տեղի է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների Օսիլլա քաղաքում։ Սա 4-ից 5 հազար բնակչության մի փոքրիկ քաղաք է ԱՄՆ-ի հարավ-արևելքում։ Այսպիսի քաղաքներում բնակիչները հիմնականում իրար ճանաչում են, եւ կար ժամանակ, երբ նրանք ճանաչում էին նաեւ այստեղ բնակվող Տարա Գրինսթեդին, ում հանկարծակի անհետ կորչելը ցնցեց ողջ քաղաքը։ Սարսափելին այն էր, որ աղջկա անհետացման հարցում կասկածելի էր քաղաքի յուրաքանչյուր բնակիչ։ Տարա Գրինսթեդը ծնվել է 1974 թվականի նոյեմբերի 14-ին ԱՄՆ-ի մեկ այլ քաղաքում, Հոքինսվիլում։ Դեռ դպրոցական տարիքից աղջիկը աչքի էր ընկնում իր գեղեցկությամբ։ Հենց այս փաստի շնորհիվ էլ Տարան գումար էր աշխատում։ Ունենալով լավ կրթություն ստանալու մեծ նպատակ, նա մասնակցում էր տարբեր գեղեցկության մրցույթների և դրանցից շատերում ճանաչվում հաղթող, իսկ դրա արդյունքում ստացած գումարով աղջիկը հոգում էր ուսման ծախսերը։ Ահա այսպես, արդեն 2003 թվականին նա ստացավ Վալդոստայի պետական համալսարանի մագիստրոսի կոչում, ինչից հետո սկսեց պատմություն դասավանդել այն քաղաքում, որը նրա համար ճակատագրական էր լինելու։ Օսիլլայում շուտով Տարա Գրինսթեդը գնեց փոքրիկ բնակարան, մեքենա և նաև սկսեց մտերմանալ բնակիչների հետ։ Բոլորը շատ էին սիրում նրան, թե բնակիչների, թե աշխատանքային կոլեկտիվի շրջանում։ Կյանքը այս փոքրիկ քաղաքում հանգիստ էր և հետաքրքիր։ Մի օր Տարա Գրինսթեդի աշակերտուհիները դիմում են իրենց ուսուցչուհու օգնությանը իրենց քաղաքում կազմակերպվող գեղեցկության մրցույթի հարցով։ Իմանալով, որ իրենց ուսուցչուհին անցյալում մասնակցել է բազմաթիվ նմանատիպ մրցույթների և զբաղեցրել բարձր հորիզոնականներ, նրանք ոգևորված էին այդ ամենով, իսկ Տարա Գրինսթեդը մեծ սիրով պատրաստակամություն հայտնեց օգնել իր աշակերտուհիներին։ 2005 թվականի հոկտեմբերի 22-ին տեղի ունեցավ Օսիլլա քաղաքի գեղեցկության մրցույթը։ Ներկա էր նաև Տարա Գրինսթեդը, ով եկել էր ոգևորելու իր աշակերտուհիներին։ Մրցույթից հետո Տարան իր ընկերների հետ գնաց խնջույքի։ Գիշերը ժամը 23:00-ին Տարայի հարևանները տեսան, թե ինչպես է նա վերադառնում տուն, կայանում մեքենան տան մոտ և մտնում ներս։ Սա ամենավերջին անգամն էր, երբ աղջկան որևէ մեկը տեսավ։ Տուն մտնելուց հետո մինչև օրս Տարա Գրինսթեդին այլևս ոչ ոք չի տեսել։ Այդ գիշեր Տարային անընդհատ զանգահարում էր նրա մայրը, սակայն պատասխան չկար, ինչը շատ տարօրինակ էր, քանի որ նա միշտ պատասխանում էր զանգերին։ Ամեն ինչ դարձավ ավելի խուճապային 2 օր անց, հոկտեմբերի 24-ին, երբ Տարան աշխատանքի չներկայացավ։ Նա շատ պատասխանատու աղջիկ էր և միանշանակ կտեղեկացներ տնօրինությանը այդ մասին։ Նույն օրը առավոտյան տեղի ոստիկանության մայոր Բիլի Հենքոքը անձամբ այցելեց աղջկա տուն։ Մայորը ժամանելով աղջկա տուն, արտաքինից որևէ տարօրինակ բան չնկատեց։ Մեքենան տեղում էր, տան շուրջը հանգիստ էր, սակայն դռան զանգը տալուց հետո որևէ մեկը այն չբացեց։ Մայոր Հենքոքը որոշեց ամեն դեպքում կոտրել դուռը և ներս մտնել, մտածելով, որ միգուցե Տարան վատառողջ է կամ միգուցե ուշագնաց։ Ներս մտնելուց հետո, բացի տակնու վրա եղած տնից, այլևս ոչինչ մայորը չհայտնաբերեց։ Տարայի իրերը լցված էին գետնին, այդ թվում նաև հագուստը, որով նրան վերջին անգամ տեսել էին հարևանները։ Բջջայինը դրված էր լիցքավորման, կոտրված իրեր չկային, արյան հետքեր նույնպես։ Տպավորություն էր, որ Տարան մտել է տուն, արագ փոխվել ու դուրս եկել։ Շարունակելով ուսումնասիրությունը, մայոր Հենքոքը տան շրջակայքում գտավ մի ձեռնոց, որը նետված էր այնտեղ։ Ձեռնոցը փորձագիտական ուսումնասիրություն կատարելուց հետո պարզվեց, որ այն պատկանում է տղամարդու։
Այս միակ հայտնաբերված առարկան հիմք հանդիսացավ ունենալու 2 վարկած։ Կամ Տարա Գրինսթեդը դուրս է եկել տանից եւ այլևս չի վերադարձել, իսկ ձեռնոցը պատկանում է որևէ մեկ ուրիշին, կամ Տարային առևանգել են։ Այս գործի քննության ընթացքում ոստիկանությանը միացավ նաև Ջորջիա նահանգի շերիֆը, ինչպես նաև Տարայի ընկերները կամավոր կերպով սկսեցին օգնել գործին։ Նրանք Տարայի նկարով հայտարարություններ էին տպում ու փակցնում ողջ քաղաքում։ Սկսեցին հարցաքննվել Տարայի բոլոր հարազատներն ու ծանոթները, սակայն որևէ հետք չգտնվեց։ Հարցաքննվեց նաև Տարայի նախկին ընկերը Մարկուս Հարփերը, ով զինվորական էր։ Նրանք բաժանվել էին Տարայի անհետացումից մոտ 1 տարի առաջ։ Պատճառն այն էր, որ Տարան ուզում էր ընտանիք կազմել, իսկ Մարկուսը ասում էր, որ դեռևս չի ուզում գնալ այդ քայլին։ Բաժանումից հետո նրանք պահել էին ընկերական հարաբերություններ, երբեմն զանգահարում էին միմյանց։ Հետագայում գործին կցված դետեկտիվներից մեկը պարզեց մի շատ հետաքրքիր բան։ Պարզվեց, որ Մարկուս Հարփերը Տարայի անհետանալուց 3 շաբաթ առաջ եղել է Օսիլա քաղաքում, եւ Տարային այդ մասին որևէ բան չի ասել։ Օրեր անց իմանալով այդ մասին, Տարան բարկանում է եւ փոքրինչ վիճվում Մարկուսի հետ։ Այս ամենը ամբողջն էր, որ հնարավոր է լինում պարզել կապված Տարայի նախկին ընկերոջ հետ։ Գործին առնչվող որևէ այլ տեղեկություն այդպես էլ չգտնվեց։ Շուտով Տարայի ընկերուհիներից մեկը մի բան հայտնեց ոստիկանությանը, որը նոր ընթացք տվեց գործին։ Պարզվեց, որ անհետացումից 6 ամիս առաջ 2005 թվականի մարտի 30-ին Տարա Գրինսթեդին սպառնացել է նրա նախկին աշակերտը։ Այս տղան այդ օրը գիշերով եկել է Տարայի տուն եւ ագրեսիվ կերպով փորձել է ներս մտնել, սակայն աղջիկը թույլ չի տվել։ Տղան աղմկել է եւ փորձել կոտրել դուռը, ինչից հետո հարևանները զանգահարել են ոստիկանություն։ Պարզվում է, որ տղան սիրահարված է եղել իր նախկին ուսուցչուհուն եւ հաճախ է հանդիպումներ փնտրել։ Այս տեղեկությունից հետո ոստիկանությունը սկսում է հետևել այդ երիտասարդին, որը ապրում էր Օսիլային հարակից քաղաքում, սակայն արդյունքում որևէ կասկածելի բան չի հայտնաբերվում։ Տարայի տունը կրկին ենթարկվում է խուզարկության, ինչի արդյունքում հայտնաբերվում է մի ոստիկանի այցեքարտ։ Նրա հետ զրուցելուց հետո պարզվում է, որ ինչ-որ շրջան Տարան ու նա երբեմն հանդիպել են, սակայն ըստ այդ ոստիկանի նրանց մեջ ավելի լուրջ հարաբերություններ չեն եղել։ Այս ամենով բոլոր կասկածյալների ցուցակը ավարտվում է։ Որոնողական աշխատանքներ են կատարվում նաև քաղաքի անտառում եւ գետի ջրերում, սակայն այնտեղ նույնպես որևէ հետք չի հայտնաբերվում։ Տարա Գրինսթեդը համարվում է անհետ կորած։ Հետագա տարիները նույնպես անցնում են առանց որևէ առաջխաղացման։ Միայն այս ամենից 4 տարի անց 2009 թվականին տեղի է ունենում մի դեպք, որը կրկին բոլորի ուշադրությունը սևեռում է Տարա Գրինսթեդի անհետացման վրա։ Ինչ-որ անհայտ օգտատեր YouTube-ում տեսանյութ է տեղադրում, որում դեմքը փակված վիճակում ասում է, որ ինքը տարիների ընթացքում 16 աղջիկ է առևանգել, այնուհետև թվում է նրանց անունները։ Այդ անունների շարքում կար նաև Տարա Գրինսթեդ անունը։ Անհայտ օգտատերը տեսանյութում նշում է նաև, որ նրանց բոլորին սպանել է ու թաքցրել նրանց մարմինները տարբեր տեղերում։ Այնուհետև կոչ է անում միանալ իր ալիքին եւ սպասել նոր տեսանյութերի, որոնցում նա կտա հուշումներ սպանված աղջիկների գտնվելու վայրի մասին։ Ոստիկանությունը ստուգելով տեսանյութում հնչած 16 անունները, պարզեց, որ դրանք իսկապես պատկանում են վերջին տարիներին անհետացած տարբեր աղջիկների։ Համագործակցելով հետաքննությունների դաշնային բյուրոյի հետ, շատ արագ հայտնաբերվեց տեսանյութը տեղադրողի գտնվելու վայրը։ Պարզվեց, որ նա 27-ամյա մի տղա է Էնդրյու Հեյլի անունով։ Նա ոստիկանությանը հայտնեց, որ որևէ կապ չունի սպանությունների հետ։ Ուղղակի այդպես փորձել է կատակել համացանցում։ Հետաքննության արդյունքում պարզվեց, որ նա իսկապես կապ չունի սպանությունների հետ, սակայն պատժից նա չխուսափեց։ Դատարանի որոշմամբ նա ստացավ 2 տարվա ազատազրկում։ Տարա Գրինսթեդի անհետացման գործը կրկին մտավ փակուղի։ 2010 թվականի դեկտեմբերի 10-ին Տարա Գրինսթեդը պաշտոնապես համարվեց մահացած, քանի որ այլևս նրա ողջ լինելու մասին որևէ փաստարկ
այդպես էլ չգտնվեց։ Տարիներն անցնում էին, սակայն բնակիչների շրջանում նրա պատմությունը չէր մոռացվում։ Շատերը սկսել էին չվստահել իրար։ Մարդիկ շներ էին կապում իրենց բնակարանների դիմաց։ Մութն ընկնելու պես քաղաքում հատուկենտ մարդիկ էին դրսում։ 2016 թվականին Մորիս Գուդվին անունով մի մասնավոր դետեկտիվ կրկին փորձեց վերադառնալ Տարա Գրինսթեդի գործին։ Նա սեփական հետաքննությունը սկսեց, որի ընթացքում Տարայի տան շրջակայքում հայտնաբերեց թաղված ոսկորներ, սակայն փորձաքննության արդյունքում պարզվեց, որ դրանք կենդանական ծագման են։ Այսքանից ավելի այս դետեկտիվին բացահայտել չհաջողվեց։ Ինչքան էլ թե ոստիկանությունը, թե մասնավոր եւ ոչ մասնավոր դետեկտիվները, ինչպես նաեւ Տարայի ընկերները փորձեցին որևէ ինֆորմացիա գտնել նրա հետ կապված, արդյունք չունեցավ։ Իսկ գործի բացահայտումը եղավ շատ պատահականորեն, Տարայի անհետացումից ուղիղ 12 տարի անց։ Ուրեմն այսպես 2017 թվականի սկզբին Օսիլայի ոստիկանություն է գալիս Բրուք Շերիդան անունով ինչ-որ կին եւ հայտնում մի բան, որը ցնցում է ոստիկաններին։ Այդ կինը ոստիկաններին հայտնում է հետեւյալը. Ես այլևս չեմ կարող ապրել այս բեռը սրտումս։ Պարոն մայոր, տարիներ առաջ ինձ զանգահարեց նախկին ընկերս Բոդյուքսը եւ հայտնեց, որ օգնել է իր ծանոթ ընկերոջը ազատվել մի աղջկա դիակից։ Այդ աղջիկը Տարա Գրինսթեդն էր։ Երբ Դյուքսը ինձ պատմեց այդ մասին, ես նրան խնդրեցի, որ գնա ոստիկանություն եւ հայտնի այդ ամենը, սակայն նա նախընտրեց լռել եւ ինձ էլ խնդրեց նույնը անել։ Ոստիկանները իհարկե ապշած էին, սակայն նրանք սկզբում չընդունեցին այդ կնոջ պատմածները որպես բացարձակ ճշմարտություն։ Միգուցե նա ինչ-որ ինքնակոչ էր, ով ուզում էր այդ պատմության միջոցով հայտնություն ձեռք բերել։ Ոստիկանները որոշեցին նրա վրա լսողական սարք ամրացնել եւ ուղարկել այդ տղայի Բոդյուքսի մոտ։ Այդ կինը պետք է խոսեր իր նախկին ընկերոջ մոտ Տարա Գրինսթեդի մասին, իսկ ոստիկանները գաղտնալսեին այդ խոսակցությունը։ Բրուք Շերիդան համաձայնվել էր գնալ այդ քայլին եւ սա իսկապես աշխատեց։ Այդ տղան ամեն ինչ պատմեց, ինչից հետո ոստիկանները անմիջապես մեկնեցին նրա տուն ու ձերբակալեցին նրան։ Ձերբակալումից հետո Բոդյուքսը հարցաքննության ընթացքում բացեց ողջ ճշմարտությունը, որը հետևյալն էր։ 2005 թվականի հոկտեմբերի 22-ի գիշերը, այսինքն Տարա Գրինսթեդի անհետացման օրը, ինձ զանգահարեց իմ ընկերը Ռայան Դյուկը, ով նաև իմ նախկին դասընկերն էր։ Նա ինձ հայտնեց, որ գաղտնի մտել է Տարա Գրինսթեդի տուն, որպեսզի գումար գողանա, սակայն Տարան հանկարծակի ներս է մտել եւ նա սպանել է այդ աղջկա։ Այս սարսափելի հանցանքի իրականացրած այս երկու տղաները եղել են նույն քաղաքի Օսիլայի բնակիչներ, սակայն ոստիկանները երբեք նրանց չեն կասկածել, քանի որ դրա առիթը չի եղել։ Արդյունքում դատարանի որոշմամբ սպանությունը թաքցնելու եւ այդ սպանությունը իրականացնողին աջակցելու հիմքով Բոդյուքսը ստացավ 25 տարվա ազատազրկում, իսկ Տարա Գրինսթեդին սպանած անձի Ռայան Դյուկի դատավարությունը մինչև օրս էլ շարունակվում է։ Նա պահվում է կալանքի տակ։ Դատարանի վերջնական որոշումը դեռևս հայտարարված չէ, սակայն այն միանշանակ կլինի ավելին, քան Բոդյուքսի դեպքում։ Տարա Գրինսթեդի անհետացումից 12 տարի անց, երբ բացահայտվեց իրականությունը, նրա մայրը հայտնեց, որ ողջ ընթացքում հույսով սպասել է, որ մի օր աղջիկը կվերադառնա, սակայն իր աղջկա հետ այդ հույսը մահացավ նույնպես։